Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, միայն մի բան ավելացնեմ, ընդդիմությունը իհարկե ներկա չէ այս քննարկմանը, բայց ես լիահույս եմ, որ այս նախագիծը կընդունվի Ազգային ժողովի միաձայն քվեարկությամբ, որովհետև շատ կարևոր է, որ մենք ունենանք հարցեր, որոնց շուրջ կունենանք կոնսենսուս։ Եվ ես կարծում եմ հայրենիքի պաշտպանության համար զոհվածների հիշատակը հարգելուն նվիրված օրի սահմանումը պիտի լինի այդ կոնսենսուսի մաս։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես հայրենիքի պաշտպանությունը չպիտի քաղաքականացվի, որովհետև հայրենիքը բոլորիսնս է, անկախ նրանից մենք ՔՊԱ-ական ենք, դաշնակցական, հանրապետական, թե եւ այլն։ Եվ ես լիահույս եմ եւ կոչ եմ անում մեր ընդդիմադիր գործընկերներին նույնպես կողմ քվեարկել այս նախագծին։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։